Awn nach Ihnen. Esko. Esko, Esko. Մենք համարյա միասին ենք աշխատանքի անցել հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովում, դուք աշխատակազմում, ես որպես լրագրող, ու այս տարիների ընթացքում, չգիտեմ, դուք համաձայն եք ինձ հետ թե չէ, բայց գնումների հարցում կարգավորման ներքո գտնվող ընկերություններում, տիրույթում գտնվող ընկերություններում, գնումների հարցում կար մի ակնհայտ ինչ-որ մի, այսպես, որ բոլորը գիտեին դրա մասին, բայց աշխատում էին դրա մասին չխոսել, հա, ընկերությունների շուրջ ձևավորվում էին արբանյակներ, դրանք, ասենք, ցանցի հետ բարձրավոլտ բաները, շկաֆերը առնում էին, դուրս էին գրում նախ, հետո իրանք համարաձրի վերցնում էին, մի քիչ ուշադրություն ներկում էին, հետո նորի տեղը շուկայականից էլ բարձր գնով հետ էին վաճառում ցանցին։ Մի րոպե, այնտեղ բան են լսում։ Ես խնդրում եմ այդ բուկմեկերական գրասենյակի գովազդը ազգային ժողովի դահլիճից դուրս հանել։ Դե բայց այնուամենայնիվ, ասենք, ինչի է հասել, որ ազգային ժողովի դահլիճում արդեն գովազդ են շում։ Խնդրեմ, շարունակեք բանդով։ Ու ոնց եք տեսնում նման դեպքերի բացառումը, ընդհանրապես այդ ընկերություններում գնումների, ընդհանրապես կապիտալի են, բոլոր ծախսերը, որոնք մտնում են հետագայում սակագնի մեջ, ինչ մեխանիզմով դարձնել այնքան վստահելի, որ ասենք հիմնականում կասկած չառաջացնի, թե այդ ծախսերի մեջ ինչնա մտնում ու ինչի համար է մտնում, հա, ընդհանրապես սակագների հաշվարկման մեթոդոլոգիաների արմատական փոփոխության կարիք ձեր կարծիքով կա, թե ոչ, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Գևորգյան։ Գնումների հետ կապված ուրեմն երկու ճյուղով է կարգավորվում հանձնաժողովի կողմից։ Նախ 2014 թվականի գնումների մասին օրենքի փոփոխություններով մեր դաշտում գտնվող հանրային ծառայությունների իրականացնող ընկերությունների գնումների մոնիտորինգի իրավասությունը վերապահվել հանձնաժողովին, այդ թվում հանձնաժողովը սահմանում է նշված ընկերությունների համար լրացուցիչ պահանջներ։ Բացի այդ, այդ պահանջները շատ սկզբունքային են, հիմքում դրվել է եվրոպական փորձը, այսինքն դրանք մասնավոր կազմակերպություններ են, իրականացնում են շատ մեծ ծավալի աշխատանք և որոշ դեպքերում դրանք հա րոպեների կամ օրերի ընթացքում այդ ապրանքները պետք է մատակարարվեն, այսինքն իրանց ներկությունները շատ են և դրանց հստակ կանոններ չեն սահմանվում որպես կանոն, այլ սահմանվում են սկզբունքներ։ Այս սկզբունքները հանձնաժողովի կողմից սահմանվել է և պարբերաբար հա յուրաքանչյուր տարի կամ տարեկան երկու անգամ բարեփոխումներ ենք իրականացնում, որպեսզի հնարավորություն ունենանք ձեր նշած այդ հստակեցնենք, որպեսզի ընկերությունները ազատ այդ չափի ազատություն չունենան, հա, և գնումները իրականացնեն հնարավորինս արդյունավետ։ Այդ այդ բարեփոխումների իրականացման ճանապարհին անկախ ամեն ինչից հանձնաժողովը դեռևս 2004 թվականից, երբ որ առաջին ներդրումային ծրագիրը համաձայնեցվել է հանձնաժողովի հետ, մենք բոլոր դեպքերում նայում ենք շուկայական գների ուսումնասիրությունը, շուկայական գների ուսումնասիրություն ենք իրականացնում։ Ձեր նշած արկղերին շատ լավ ծանոթ եմ, այդ արկղերը երբեք այն գնով, որոնք որ ձեռք են բերվել, այդ գնով սակագնի մեջ չեն արվել, երբեք։ Ինչ վերաբերում է շուշաթղթերին, արտաքինից ինքը հին արկղնա, ներսում դրանց սարքավորումները փոխարինված են նոր սարքավորումների դրած, այսինքն իրանք նորմալ սարքավորումներ են, տեսքից մի քիչ վատը, բայց իրանք երբեք թանգնով չեն դրվել, դրվել են շուկայական միջին գներով, այդ ուսումնասիրությունը իրականացնում ենք անձամբ մենք։ Ինչպես ենք տեսնում դրա հետագա փոփոխություն իրականացնել, այդ մասում փոփոխությունները, որ դրանք իրականացվեն, որ այսօր արդեն նախաձեռնել ենք, դրանք իրականացվեն ոչ թե հանձնաժողովի մի վարչությունը, այլ անկախ աուդիտորը, ոչ միայն ապրանքների մատակարում, այլ ընդհանրապես այդ ներդրումների իրականացման գործընթացը, այսօր իրական մոնիտորինգի ենթարկվի, աուդիտի ենթարկվի աուդիտորական կազմակերպության կողմից, որոնք միջազգային ճանաչում ունեն, հեղինակություն ունեն, իրանց ծառած գնահատականը ցույց կտա և հանձնաժողովի աշխատանքը, և ընկերությունների աշխատանքը, և մեզ նոր ասենց ասած բաներ կսովորացնի, հա, որ մենք մյուս ընկերություններում կամ հայտակայում մենք ինքներս կիրառենք մեր համար։ Դա արդեն նախաձեռնել ենք, դեռ նախաձեռնման փուլում է, այսինքն մշակում ենք տեխնիկական առաջադրանքներ։
եւս մի կարճ ավելացնեմ, շատ կարևոր որ մեր գործընկերները նշեցին հանձնաժողովի ֆինանսական անկախության հարցը, այսօր այդ աուդիտորը, եթե ինքը իրականություն դառնա, իր վճարվելու է էլի մատակարար կազմակերպության կողմից, այսինքն լիցենզավորված անձի կողմից, այսինքն այստեղ անկախությունը էլի մենք չենք կարողանում 100%-ով ապահովել, ուղղակի տեղավորվում ենք եղած գործիքների մեջ, լուծումները տալիս ենք եղած գործիքներ։ Շնորհակալություն, արձագանքեք, խնդրեմ։ Չասեցիք մեթոդոլոգիաների փոփոխության անհրաժեշտություն տեսնում եք, ընդրում արմատական, ոչ թե կոսմետիկ։ Եվ երկրորդը, երբ որ ասում եք աուդիտի մասին, նկատի ունեք միայն ֆինանսական կամ տեխնիկական, թե ասենք օպերացիոն աուդիտ, այսինքն գնալ կոնկրետ վիբրոչնի, ստուգել այս շկաֆը, քանիսով է ձեռք բերվել, փորձականության ներկայացվել, թե դա իր գործարանային վիճակն է, թե այստեղ այսպես տյունինգ է արվել, նման լիազորություններով, այսինքն նման բովանդակությամբ աուդիտների անցկացման անհրաժեշտությունը տեսնում եք, թե ոչ։ Շնորհակալություն, մեթոդոլոգիաների մասով ես, ինչպես նշեցի իմ ելույթում, կարծում եմ, որ նախ շահութաբերության նորմայի աշխարհում մեթոդիկան դա աշխարհում օգտագործվող առաջավոր փորձերից մեկն է, որը շահույթը հաշվարկում է իրականացված ներդրումների վրա, այսինքն ընկերություններին շահագրգռվում ենք ներդրումներ անել մեր համակարգը բարելավելու համար։ Մյուս մասով մեթոդիկայի ես էլի նշեցի, կարծում եմ, որ պետք է անցնենք խթանիչ մեխանիզմների, այսինքն ինչ ենք արել մենք Հայաստանի իդրական ցանցերի դեպքում, սահմանել ենք թիրախներ, որ իմ ընկերությունը պետք է հասնի ներդրումների արդյունքում, և այդ ժամկետի ավարտից հետո այն բոլոր մեթոդությունները, որոնք որ վիճելի էին, հա, օրինակ աշխատողների քանակը շատ է, թե քիչ է, մենք ուղղակի դա հնարավորություն ենք տալիս այդ ուղղությամբ ընկերության ներդրում անելու, և հետագայում դա ուղղակի կրճատվում է առանց այդ վեճը, հա, դրա համար նոր մեթոդոլոգիաներ գրելու կամ մշակելու և այդ մեթոդիկաների շուրջը վիճելու։ Երկրորդ, հա, այնպես որ կարծում եմ, որ կոսմետիկ չի, այլ ուրիշ փոփոխություն է, դա այդ մեթոդիկայի մասով է, որ կարծում եմ պետք է գնանք նաև մյուս բոլոր կազմակերպությունների մոտ։